Հարկերի բարեկամներ, օրվա վերջին զրույցն է։ Զրույցը պայծ, որը իրականության մեջ վերջինը չէ, իր իմաստով եւ իր նպատակով։ Երազումը, որ երազողի օրին չիրականացավ, բայց ինչ լավ է, որ երազը իրականացնողը տակավին գշարունակե իր ճիկերը, ես պիտի սեի իր պայքարը։ Այսօր մենք կզրուցենք երկու անձնավորությանց հետ, երկու սուպեր անձնավորությանց հետ, սուպեր մայր և սուպեր սակո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարկերի բարեկամներ, եթե նկատեցիք, Հիլդա Սարգսյանն է մեզ հետ և սուպեր սակոն։ Հիլդա Սարգսյանը սուպեր մայրն է, իսկ սուպեր սակոն բոլորիս ծանոթ։ Ես պիտի ուրախ լայի Հիլդա Սարգսյանը ծանոթ լար մեր բոլորին դարբեր ձևով, դարբեր առումով, բայց եւ այնպես նույնքան հպարտենք, որովհետև Հիլդա Սարգսյանը կմարմնավոր է սուպեր մայրը։ Նաթալին Սարգսյանը կյանքեն հեռացավ իր երազները չիրականացուցած, բայց ահավասիկ Հիլդան, մայրը, այդ երազները կհետապնդե ճիշտ այնպես, ինչպես որ Նաթալինը ըլլար ներկա։ Բարի երեկո անգամ միևս։ Բարի։ Եվ ես ամիջապես պիտի անցնեմ թեմային, գիտեմ, որ ամենակարևոր լուրը դերևս այն է, որ մենք այդ մասին դեսաժավավեն ալունինք, հիմա գտիդենք, բայց ամենակարևոր լուրը այն է, որ Հիլդա Սարգսյանը և Նաթալին Սարգսյան Foundation-ը ճշտում կատարեցեք, եթե սխալեմ, ընդրված է ինչ-որ գազմագերբության մը գողմէ, ինչ-որ հետաքրքրական թիրկիմը, ես պիտի չսեմ, դու կսեք։ Ուրեմն ամեն տարի աս Նաթալինին fashion show-ն որ գնենք, Mercedes-Benz Calabasas, scholarship-ներ գուտանք ադ կումարով, դարպեր դպրոցներ, ադ անցերուն qualified students, ադ անցերուն, որ գուզեն երթալ culinary school, որ ճաշի եպելու խորարարի, այո, և fashion school, և medical school. Ուրեմն culinary art school, որով Նաթալինը շատ կսիրի ճաշեպել, fashion school գուզեր երթալ ֆիդեմ եւ ճշմախտապար չգրծավ, եւ medical school, որով գուզենք, գիտենք, որ ովը մեկ անց պետք ունի doctor կամ nurse, ովը մեկ ադեն, որ հիվանդանա։ So ասոնք են պայմանները։ Եվ այս մեկը ինչի որ գվերապերի այդ միջոցառման, այս մեկը դարեկան 4-րդ միջոցառումն է, բայց կսեի, չէ, Նաթալին Սարգսյան Foundation-ը նաև ընդրված է ինչ որ գազմագերբության մը գողմ է, Hall of Fame։ Hall of Fame, Consumer Watchdog, ուրեմն, ատկե առաջ Nation Magazine-ը ինձի հրավիրեց Washington DC, ուրեմն ապրիլին, Washington DC կացի, ուրեմն the National Press Club across from the White House, ուրեմն հոնդեղը 500 հոգի են ավելի անցերգային, իրենց արջևը ելա եւ խոսեցա insurance company-ներու մասին, որ ինչ տեսակ ծևով մեր հետը շահի համար գուզեն քեզի մերցնել, ճիշտ բանը, ուրեմն ատկե հետո վերադարձա եթե Los Angeles, Consumer Watchdog ինձի հետս գաբեց, որ մեզի իպր ընդանիք գուզե ընդակտ ընդունել իրենց Hall of Fame-ի մեջը, ուրեմն հունիս 6-ին Beverly Wilshire-ի մեջը նորեն 500 հոգի են ավելի մարդ կար, մեզի ընդունեցին իպր ընդանիք և բիդի շարնագենք մեր բիդի բայքարին, բիդի շարնագենք մեր նպադագը, որ RSL-ն փոխենք Նաթալին Զլա, որ բոլորին օգնած լանք, միայն Նաթալինին համար չէ, ասի բոլորին համար է, արդեն Նաթալինը ես չեն կնարի այդ բերել, բայց ասանք բաներ, որ գնենք fashion show-ն դարբեր նպատակի համար է։ Կխոսինք այդ մասին, բայց այս բոլորին մասին մենք ունենք գարչ հատված, մը գտիդենք ապագա շարունակենք սրույցը։ Innocent children, innocent citizens are being denied coverage on a daily basis for profit in the United States. We had insurance. We thought we had insurance. We paid for insurance. Cigna denied our coverage for profit. When Cigna saw a mother that will not give up, with the support of the California Nurses Association, the Armenian Youth Federation, her community, her family and friends, media, Cigna decided to reverse their decision for Natalin. Why only for Natalin? Why not for all the patients that are out there that are waiting for a transplant and the only chance they have in life is that approval? Այս է պատկամը, ինչու համար բոլորը
չստանան այն օգուտը, որ պետք է ստանան, եւ մանավանդ մարդկային բժշկական առողջապահական այդ հոգադարությունը, որով պիտի փրկվեր կամ պիտի փրկվի իրենց կյանքը։ Այս տարի 4-րդ անգամն է գարձեմ Հիլդա, որ fashion show-ը կազմակերպվի, բայց այդ մասին սիգը խոսենք, հիմա ինձ համար հետաքրքրական է այս սուպեր երիտասարդին գաբը։ Սակո, բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես կարճը մի փոքր խոսքով բացատրեմ, թե ոնց ես միացած բարեգործական ընկերությանը։ Մանկուց ես ունեցել եմ մի շատ լավ ընկեր, որին կորցրեցի լուքիմիայի պատճառով, եւ երբ որ լսեցի Նաթալինի մասին, որ ասենց բան են իրանք ստեղծել, ես անձամբ զանգեցի Նաթալինի եղբորը Փիտերին եւ ասացի, ինչով որ կարող եմ օգնել ձեզ ես կազմակերպության, ես պատրաստ եմ ամեն ինչ անել։ Եվ անցյալ տարի fashion show-ի վաղ ես գնացի վերջի համար, ես երկեցի fashion show-ի վաղ, եւ այս տարի Հիլդան ինձ խնդրեց, եթե կարամ վարեմ, այսինքն հանդիսավարը լինեմ այս տարվա, եւ ես շատ մեծ սիրով ընդունեցի։ Հուլիսի 9-ին կայանալու է Mercedes-Benz of Calabasas, Նաթալին Սարգսյանի Fashion Legacy number 4, 4th annual, ժամը 7:30-ից։ Տիկետների համար մենք ունենք website։ Խոսենք այդ մասին, սակո, թե մենք խոսենք, բայց հիմա ինձ համար շատ նշանակալից է նաև այս ինքնափուխ մասնակցությունը։ Գիտեք, առանց որ մեկը ինչ որ արվեստագետիմը հանրային թեմքի մտիմ է, այդ արվեստագետը այդ հանրային թեմքը ինքը գտին է իր օժանդակություն, իր օգնությունը առաջարկելով, եւ այս մեկը նաեւ իր հետ է գբերը իր խորում իմաստը։ Գիտեք, ինչ երբ որ այսպեսի պահեր են լինում, հատկապես մեր ազգի հետ կապված, ասենց երիտասարդների դժբախտ պահերա լինում, չանելը ասենց բաներ ամոթա, որ չանես, որ չոքնես, որ չմիանաս, որ ես միացել եմ ոչ թե այս կազմակերպությանը, բայց միացել եմ Սարգսյան ընտանիքին, ես իրանց ընտանիքի անդամ եմ ինձ որպես համեմատում, եւ նայելով Հիլդայի այս պայքարը, որ ինչքան առաջ է գնացել իրանցս քազով, իրանցս պատճառը, իրանցս կռիվը, որ ինչքան առաջ են գնացել, ես հպարտանում եմ ուղակի։ Ուրեմն ես իրավունք ունեի եւ քեզ չվիրավորեցի, երբեսի սուպերմայր եւ սուպերսակ։ Այո, այո։ Շատ լավ, հարգելի բարեկամներ, սուպերմոր եւ սուպերսակոյին հետ կժառանգենք զրույցը, սակայն գարջը ընդմիջում եմ հետո։ Նաթալին Սարգսյանի հիշատակին, Նաթալին Սարգսյանի երազով եւ նախքան ֆիլմ երտալը եւ fashion designer-ը լալը Նաթալին Սարգսյանի դիզայներով 4-րդ հաջորդական տարին հուլիսի 9-ին շաբաթ օր երեկոյան ժամը 7:30-ին Mercedes-Benz of Calabasas։ Այս կանը հստակացուց մեզի սակոն, բայց ուրիշ ինչ մանրամասություններ կան։ Վստահ եմ այդտեղ կան սակոյին գողքին արվեստագետներ, հովանավորներ, ամեն մեկը իր ձևով, իր միջոցներով իր մասնակցությունը պիտի բերե, իր պատգամը պիտի ցկե։ Ես պիտի խնդրեմ այս բոլորին մանրամասնությունները, ովքեր կմասնակցին իրական մեծ իվենտին։ Հա, ես կսեմ, որ ունենք surprise guest-եր, անակնկալ է, թե ինչ երկիչներ չենք ուզում բացահայտենք, դա թող մնա անակնկալ, բայց ունենք Շիվաս ֆուտբոլի թիմը, այնտեղ ներկա պիտի լինի Lakers-ի աղջիկները, Lakers բասկետբոլ թիմի աղջիկները, մենք ունենալու ենք raffle, որ տոմսակներ ենք այնտեղ տալու, որ ժողովուրդը այնտեղ ներկա կարող են շահել, այսինքն raffle-ի iPad 2 40 ինչ HD 42 HD TV, այո, ավելի մեծ HD TV ունենալու ենք աճուրդ այդ օրը, եւ Polanti Watch-ը պիտի raffle անենք, այո, ժամացույցը բավական արժեքավոր նվերն է, շատ արժեքավոր, դե ամբողջ մարզիկները ոն պիտի լան, եթե iPad 2 Watch։ Ուզում նաեւ նշել, որ տոմսակի գինը, որ առնում են, որ գան fashion show-ին, նվերները, որ իրանք ստանալու են gift bag, gift bag-ի մեջի նվերների, այսինքն արժեքը
շատ ավելի բարձր է, քան թե իրանց, այո, եւ ունենալու են շանս ունենալու, որ iPad 2 կամ 42 ինչանաց HD TV շան եւ աճուրտ են կանելու, silent action պիտի ունենանք բավականին, օրինակ ունենք փոքր երեխաների pedal-ով Mercedes ունենք ստորագրված Kardashian-ների կողմից, Kim Kardashian, Khloe եւ Musician Courtney Kardashian, ինքան շատ են չէ։ Հավանաբար Lamar Odominal ստորագրված որտեղ մի։ Lamar Odominal Laker Garden-ն է ստորագրելու, բայց շատ հետաքրքիր երևակա է լինելու, կոչ եմ անում բոլոր մեր սիրելիներին, որ գան մասնակցեն մեզ հետ եւ այդ օրը ունենալու ենք, we're going to have free drinks. Yeah, well, drinks are donated by Super King Market, Super King Market. Champagne and the vodka. Some of our sponsors. Այո, սպոնսորները ուրեմն Mercedes-Benz Calabasas event showroom-ն է աշուշ, Fedema Azgudi Bagger-ը մեզ 4 տարի է միշտ նվեր գտան, ուրեմն Palatun, Palatu, Beverly Hills, fashion designer-ն է, որ վերջին հագուստը, որ Նատալին որ սքեթչը ած է, Palatun պիտի գարե եւ վերջին հագուստը պիտի լավիտ ներգայնա ժողովրդին առջև։ Այո, շոին մեջը։ Եվ shoprumor rumor.com Անուշկան ինձ շատ շատ կոգնե 7000 աղջիկ մնե, ուրեմն իրեն ad hacks-ները գտնան գտնել նույնիսկ իրեն site-ին վրա, White House, այդ օրը բիդի ցուցադրվի, այո, այո, fashion show ալինալու, runway models, music, black market, lighting by Neptune, Mika Couture is going to participate, California Nurses Association, Neptune production, Lara CK որ make-up-ը բիդինե, եւ Aida's hair salon որ աղջիկներու make-up-ը եւ մազերնին բիդի շինե, Habitron .com նվերներ պիտի դա մեզի գուդի բագերին։ Ամենա բանը, որ exciting ուրախանալու բան, գուդի բագերն է, որովհետև մեջ ենքան ես հիմի client ուզում եմ ցած նայեմ դա մեջ ինչ կա, բայց շատ հետաքրքիր երեկա։ Ինձ տալու են փոսքը, այո։ Դե մա գիտեք, բայց ինչ փաներ գա։ LA Colors ուրեմն մեզի donated ազեն, Jessica Cosmetics նվիրածեն, ուրեմն icing cupcake Natalinin logo ով cupcake-ներ մի դլահոնդերը, Abu's Bakery իրեն համով լահմաջուններ մի սերվենե, Marmalade Cafe in Home Bidalla, Monster Energy as well, you have the spot, it's the perfect spot for the young crowds, each of them hiring off, I heard Horizon TV is going to be there. Horizon TV is going to be there. Manuk is going to be there. Horizon TV has always been there, not necessarily. You have Turbo Tires, by the way. Turbo Tires, Kani Dari and Mezi support that day, and I do appreciate their support too, Turbo Tires. And we appreciate yours as well. Thank you for having us. That's the least we could do. You have Kidek in Chima. Այս բոլորը եւ դեր սուրպրայզներով մասին չխոսեցակ, անակնկալներով մասին չխոսեցակ։ Լավ, եթե անակնկալներն ալ լսեիք, ուրեմն հավանաբար 3-ըս ալ վերջո այստեղ մարել են, գիտեք։ Այս բոլորը եւ մեր վերջին 2 րոպեն է, ես կուզեմ ամփոփել, այս բոլորը պիտի իրենց մասնակցությունը չփերեին, հիմա հսկա հաստատություններով անուններ դվիք, դարբեր փնույթի հսկա հաստատություններով անուններ դվիք, TV դված են, Mercedes-Benz դված են, ինչ գիտեմ, ահագին անուններ դվեցան եւ այդ անունները պիտի չմասնակցեին, եթե այս հարցին, այս թատին իրենք ալ իրենց կարգին չհավատային, առանց որ գաբ ունենան ցեզի հետ կամ ձեր ընտանիքին հետ։ Եվ ուրիշ բան ուզեմ մասել ժողովրդին, որ անցած շաբաթ հերացանը ստացա ես Պետրոս անունով երիտասարդը, որ ինքը իրեն ընկերն ալ գործուն ծուսածելու քիմիայի հետ կանսեր, ուրեմն ինքը ուզեց սպոնսորը լա ես անցա չեմ ճանչնար, եւ իրեն կոմպանին New Pipe Plumbing Company North Hollywood-ի մեջ է, եւ ամենան սիրով գուզե մասնակցել, եւ նին ադենը եթե ով մեկ անց plumbing-ի կորս գունի, մեկ մասը 5% with the Vire Foundation-ին, Natalini Foundation-ին։ Եվ աս անցին դա չեմ ճանչնար, թեր չեմ ժամանակացած աս անցին հետը։ So it's very nice, yeah. Ճանչնակ եւ բնականաբար այդ անցերը, այդ հաստատությունները թիվով պիտի շատ ավելի մեծնան, եւ այս մեկը պիտի դառնա ուղղակի ոչ թե միջոցառում, ոչ թե event, ոչ թե միայն հիշադակի երեկո, այլ ամբողջ հարցիմ, ամբողջ թադիմը, որը կհետաքրքրի 100 հազարավոր մարդկանց երիտասարդներու կյանքին, այդ բոլորին կարծեք թարգմանը պիտի հանդիսանա։ Այդ ընթացն է։ Եվ կարժի այդտեղ հիշել, կամ այստեղ պիտի ասեի հիշել, թե վերջ-վերջո դոմսեր ինչպես կրնան ստանալ եւ ինչ ուեբսայթի կրնան։ Այո, Natalin website-ը, ուրեմն www.natalinsarkisyan.com
sarkisyan.com. Ուրեմն հոնդերեն գրնան տիկետներ առնել, online առնելն է տիկետները $38 եւ անցամբ եթե քան event-ին օրը $45. Բայց շատ ուրախ պիտի մնան ճաշերով, խմելիքներով, entertainment, fashion show. Հրաշալի երեկո է լինելու, ես կարող եմ իմ կողմից դա ասել։ Եվ Նատալինը 21 տարեկան գլատ վիկենդը։ Ինձ համար bitter sweet event մնա, բայց բոլոր ժողովուրդը էներգի, դարբեր էներգի մը գլայթ օրը, եւ ինձ համար էլ դարբեր էներգի մնա, որ երբ որ ելեմ խոսիմ, այ գսկամ Նատալինի հետս է։ Ճիշտ է, դա պիտի ասի, այդ հանգրվանը ուղղակի ֆիզիկական դխրության ցավի վիճի հանգրվանը անցած եք եւ անցած ենք, որովհետեւ արդեն կարծես մեր մեջն է, կարծես ամեն ինչ գլա իր դրամատիկությամբ, իր դասավորումներով, իր դարազավորումը, իր ճաշերը, գամսիրած ճաշերը, եւ այս բոլորը իրենց նշանակությունը ունի։ Միայն հիշեցնեմ անգամ միևնույն շնորհակալություն Սակո, շնորհակալություն Հիլդա Փարիեր, մեծ հաջողություն։ Հուլիսի 9-ը շաբաթ Երևան ժամը 7:00-ից Mercedes Benz Calabasas Նատալին Սարգսյան։ Այսպես հարգելի բարեկամներ, մեր զրույցը եւ մեր ծրագիրը կհասնի իր ավարտին։ Թուք ալ ցերգարքին խնդրեմ, ընդունեցեք մեր շնորհակալությունները։ Եվ անշուշտ միշտ ամենաչերմ եւ ամենաանգեղծ բարեմաղթությունները։ Բարին ընդցես։